զրուցենք Փաստաբան Արսեն Բաբայանի հետ։ Պարոն Բաբայան, երբևէ ձեր պրակտիկայում այսպիսի դեպքի ականատես եղել եք։ Եթե նկատի ունենք ոստիկանության օժանդակությամբ այն ծեցի, հայտնի ծեցը եւ ստորացման գործընթացները, ոչինչ պրակտիկայում Հայաստանի Հանրապետությունում այսպիսի դեպք 30-30 ավել տարիների ընթացքում չի գրանցվել։ Հա, շատ ենք լսել, որ ոստիկանության բաժիններում ծեցում էին, չգիտեմ, քրեակատարողականներում ծեցում էին, ԶՊՎ-ներում ծեցում էին, բայց որ ոստիկանության ծառայողները մասնակից կդառնան խուժանի, ես էլ ուզում եմ հավատալ, որ գոնե ծեցողները այդ դիմակավորված անձիկ չեն եղել ոստիկանության ծառայողները, դեռ ուզում եմ դրան հավատալ, որ մասնակից կլինեն այդպիսի զազրելի արարքի, երբևէ չլսված բան։ Դե որ անդադար ասում ենք, թե 90-ականներ ենք վերադառնում, սա 90-ականներ չի, սա չգիտեմ ինչա, սա երբևէ չլսված ծայրահեղ, վտանգավոր ծայրահեղ ծանր մի իրավիճակ։ Ինչ ակնկալել այս դատական նիստից, ինչ սպասելիքներ ունեք, որովհետև 1-4 տարի ազատազրկում է հասնում, ինչպես հասկանում ենք։ Այս պահին մենք միայն պիտի սպասենք, տեսնենք խափանման միջոցի արձը, կալանավորվում է, թե չի կալանավորվում։ Ցավոք սրտի այս դատարանում, այս դատավորույի պրակտիկան, հատկապես այն գործերի, որոնք վերաբերվել են այս հայտնի հնչեղություն քաղաքական ենթատեքստ ունեցող, ցավոք սրտի դեռևս միայն վատն ենք տեսել։ Չիչոյանի մասին է խոսքը, դեռևս ինքը միայն բավարարել է իշխանության պահանջը։ Հիմա ինչ կանի, մյուս կողմից որպես փաստաբան պետք է ակնկալեմ, որ ամեն դեպքում իրականացնի արդարադատություն, բայց մեծ հույսեր չունեմ դրա համար։ Իսկ պարոն Բաբայան, ինչպես է ստացվում, որ օրենքը գործում է միայն ընդդիմադիր գործիչների կամ ընդդիմադիր հայացք ունեցող քաղաքացիների նկատմամբ, չէ՞ որ օրենքի առաջ բոլորն են պատասխանատու։ Օրինակ, երբ որ ազգային ժողովի նախագահը թքում է քաղաքացու դեմքին, մնում է անպատիժ։ Չէ, օրենքի առաջ բոլորը չեն հավասար, առնվազն 18-19 թվականից 2000 այս իշխանության օրոք օրենքի առաջ հավասարության ինստիտուտ գոյություն չունի։ Ահա հենց այդպես, եթե ընդդիմադիր գործիչը չի արել ըստ էության կամ արարքը որևէ կերպ հանցավոր չի, կապ չունի, իրան պիտի կալանավորեն, իրան պիտի ազատազրկման դատապարտեն, եթե իրական հանցագործությունը արել է իշխանության ներկայացուցիչը, նրան կամ քրախուսեն, կամ առնվազն ոչինչ բան չեն անի։ Եվ կապված նաև այն դիմակավորված անձանց հետ, ովքեր ծեցի են ենթարկել Սամվել Վարդանյանին, գրեթե 2 օր է անցել, այդքան դժվար է պարզել, թե ովքեր են նրանք եղել։ Չէ, նրանք հայտնի են ովքեր են եղել, որովհետև այդ անձինք քնչականում ստորագրել են փաստաթուղթ, ստացել են, հա, կոպիտ ասած, ստացել են ձերբակալվածին, որին պիտի անվտանգ հասցնեին ձերբակալված։ Ծեցի ենթարկողների մասին է։ Հասկացա։ Իհարկե, եթե իրավապահ մարմինները, ոստիկանությունը աշխատեր արդյունավետ, իսկ ինչա դա նշանակում։ Անմիջապես հենց հայտարարությունը եղավ լրատվամիջոցներում, պետք է նախաձեռնվեր քրեական վարույթ, այսինքն հարուցվեր քրեական գործ։ Պետք է անմիջապես ձերբակալվեին, առնվազն ձերբակալվեին այդ երկու ոստիկանության ծառայողները, որոնց անունները գիտենք, ու մենք չգիտենք, բայց վարույթ իրականացնող մարմինը գիտի, նրանց հեռախոսները պետք է անմիջապես դրվեին խուզարկության ենթարկվեին, հա, խուզարկվեին, որովհետև հեռախոսներում բնականաբար դուրս կգային են կապի միջոցների, են կոնտակտների վրա, որոնցից նրանք ստացել էին հանձնարարությունը, որ պիտի մեքենային ճանապարհը շեղվեին, կանգնեին, ձերբակալվածին թողնեին միայնակ եւ իրեն գնային ինչ-որ իրենց բնական կամ արհեստական կարիքները հոգալու։ Այդ ինքնին արդեն հանցագործություն է, իդեպ միայնակ թողնելը ձերբակալվածին, այդ արդեն հանցագործություն է։ Եթե բնական է, որ եթե իշխանության կողմից, քաղաքական իշխանության կողմից չլիներ այս պատվերը, դա շատ արագ կանեի։ Եթե ես որևէ դեպքում որևէ մեկի նկատմամբ որևէ արարք հանցավոր անեի, դա 20 րոպեում կբացահայտեին, կբռնեին, կալանավորեին, ամեն ինչ կանեին։ Այստեղ չէ, այստեղ ական հայտա ինչի մասին է խոսքը, դրա համար էլ ունենք այն ինչ որ ունենք։ Շնորհակալություն։